Իջեք մեքստեր։ Մենք 16-00-ի նշանակել ենք արտահերտնից։ Գնացել ենք ազգային ժողով, ողջ խմբակցությունը փախել այդ նիստից։ Այնուհետև գնացել ենք կառավարություն, շրջափակել ենք կառավարության շենքը։ Դրանից առաջ փախավ կառավարությունը։ Հիմա գտնվում է ամառանոցում։ Եկել ենք ստեղ մեկ պահանջով. Դուրս արի ու պատասխանի ժողովրդի հարցերին։ Եթե ռիսկ չես անում դուրս գաս, ասա քեզ հարմար տեղ ու ժամ, դու պիտի պատասխանես այս հարցերին։ Եթե ոչ, ռոպե առաջ պետք է հեռանաս։ Դավաճան հեռացի, դավաճան հեռացի, դավաճան հեռացի, ձեզ փախտելով իր իշխանությունը երկար պահել չի կարողանալու, ուր գնա հետևից գնալու է, ինքը այլևս Հայաստանում իշխանություն չունի, Հայաստանում ոչ խորհրդարան կա, ոչ կառավարություն, կա ոստիկանություն, որը փորձում է պահել սրանց իշխանությունը, առանց Նիկոլ Հայաստան։